Համահայկական հիմնադրամը Հայաստանի և Արցախի կրթության ոլորտում հարյուրավոր ծրագրեր է իրականացրել։ Կառուցվել ու նորոգվել են դպրոցներ, մանկապարտեզներ, արվեստի, երաժշտության կրթօջախներ։ Դրանք աչքի են ընկնում ոչ միայն ինքնատիպ ճարտարապետությամբ, արտաքին ու ներքին տեսքով, այլև հարմարավետությամբ, նոր ու գեղեցիկ կահույքով։ Կահավորման ծրագրեր Հայաստան հիմնադրամն իրականացնում է նաև այլ դպրոցներում, որտեղ դրա կարիքը կա։ Դպրոցը իր ունեցած բյուջեի սահմաններում չէր կարող թարմացման աշխատանքներ տանել, և մեր մարզպետանի աշխատակիցներից մեկը զանգեց, ասեց, որ այդ ծրագիրը Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցով կիրականացվի։ Լոռու մարզի Ուռուտ գյուղի դպրոցն է։ Տնորեն Անուշ Օհանյանն ասում է, 150 տարվա պատմություն ունեցող կրթօջախում երկրաշարժից հետո շուրջ 30 տարի կահույքը չէր փոխվել։ Մենք գույքի թարմացում չենք ունեցել։ Աշխատել ենք պահպանել մեր ունեցածը։ Եվ բնականաբար երկար տարիների ընթացքում այդ գույքը արդեն և բարոյապես, և ֆիզիկապես արդեն իրեն սպառել էր։ Խնդիր, որը կարելի է ասել չի խանգարել առաջընթացին։ Հայաստանի հյուսիսում գտնվող հեռավոր Ուռուտ գյուղի աշակերտները սովորել են ավարտել դպրոցն ու հասել լուրջ հաջողությունների։ Անցած և նախանցած տարիների շրջանավարտներից 20 շրջանավարտ ուղարկել ենք բուխ սովորելու։ Սովորում են տնտեսագիտական համալսարանում։ Գյուղակադեմիայում ունենք շրջանավարտներ, ովքեր որ գնացել են ծառայության, վերադարձել են և դասընթացներ ավարտելուց հետո գյուղ են գալիս։ Դրա հետ ես մեծ հույս եմ կապում։ Դպրոցում օտար լեզուն ֆրանսերենն է, և աշակերտները մշտապես ներգրաված են հայ-ֆրանսիական կրթական ծրագրերում։ 2007-ին ուռուցի մի խումբ դպրոցականներ Արմենի Մոնամի ծրագրով 12 օր եղել են բարեկամ երկրում։ Հիմա էլ ֆրանսահայերի նվիրատվությամբ ձեռքբերված կահույքն է շարունակում այդ կապը։ Այս ուսումնական տարին մեզ համար բավական է նշանակալի չէր, որովհետև 30 տարվա ընդմիջումից հետո ստացանք նոր գույք Հայաստան հիմնադրամի շնորհիվ։ Հաճելի անակնկալ ասեմ, թե ուրախություն ասեմ, գարեթից օգտվելու ուզում եմ մեր խորին շնորհակալություն հայտնել Հայաստան համահայկական հիմնադրամին նման գործեր կատարելու համար։ Ուռուտի դպրոցը գործում է ժողովրդավարական սկզբունքով։ Կա աշակերտական խորհուրդ, խորհրդի ընտրված նախագահ։ Դասընկերների ընտրյալը 10-րդ դասարանի աշակերտ Էրիկ Դիլանյանն է, ում կարծիքով ևս գույքի թարմացումը համար մեկ խնդիրն էր։ Ճիշտ է, գույք օգտագործում ենք, բայց նոր գույքի անհրաժեշտություն ունեինք, և ստանալուց հետո մենք ավելի հաճույքով սկսեցինք գալ, ավելի հաճույքով սկսեցինք անգամ սովորել։ Միջավայրը շատ ավելի հաճելի է, բողոքում ենք աթոռներից, որ կամ մեր շորերն են դիճացնում կամ հարմար չեն, բայց այս գույքը ստանալուց հետո ոգևորությունն իհարկե շատ մեծ է։ Շնորհակալություն ենք հայտնում և սպասում ենք նաև նոր նվերների։ Ֆրանսահայերի այս նվերն աշակերտների առօրյա պարտականությունների մեջ ավելացրեց ևս մեկը, բարեխղճորեն և սրտացավ պահպանել ունեցածը։ Մեր երեխաները ավելի սրտացավորեր են մոտենում։ Վերջիվերջը որակյալ կրթություն ասելով ինչ ենք հասկանում։ Հասկանում ենք լավ մարդ, չէ՞։ Գրեթե բոլոր հարցերն է լուծված։ Համայնքի ղեկավար Սերգո Ջուլհակյանը փորձում է վստահեցնել, որ գյուղում բոլոր խնդիրները լուծված են, բայց թե գյուղի ճանապարհներից, թե գյուղապետարանի փայտե տնակից երևում է, որ Ուռուտում լուծման կարոտ խնդիրներ դեռ շատ կան։ Համայնքը չունի ժամանցի կենտրոններ։ Ամառային արձակուրդների ժամանակ մեր դպրոցի դարպասները չեն փակվում, երեխաների տրամադրության տակ է դրսում խաղահրապարակը, որը բարեկարգման լուրջ խնդիրներ ունի, իհարկե մեր ուժերի ներածին չափով մենք կարողանում ենք անել։ Դա մենք կատարում ենք շատ մեծ սիրով և աշխատում ենք ամեն կերպ երեխաներին պահել գյուղում, որ գյուղում մնան, պետք է սիրեն իրենց հայրենի եզերքը։ Եթե մի քիչ պայմանները բարելավի, ես հաստատ համոզված եմ, որ մեր գյուղից արտակարգ չի լինի։